Ամեն առավոտ հուշերս նորից ինձ տանում են այն զմրուխտ է հեռուն, ուր իմ մանկության ոտնատեղերից անձրևաջուր է խում եղջերուն։ Ինձ այն ծաղկաբույժ լեռներն են տանում, այն բարձրունքներն են ինձ տանում կրկին, ուր մարդն ամպերին վերից է նայում, վերից է նայում արծվի ճախրանքին։ Եվ այն տնակն են տանում ինձ դարձյալ, որոտանի մոր պարդու շվաքում, որտեղ հանգչում է մի համեստ անցյալ և մի փառավոր քալիք է ծաղկում։ Այն նվիրական տնակն են տանում, որ հետո այսքան մեծացավ, ինձ համար աշխարհ դարձավ աշխարհում, և անեզրական այրենիք դարձավ։